Այդ վերգոն ամբողջ հայ էպոսի մեջ դա մի հոգի է, այնտեղ կա Դավիթը, բանը, Ձերովոհանը, բայց վերգոն մի հոգի է, հիմա վերգոն, չգիտեմ քանի միլիոն է, վերգոն պիտի լես, եթե այսօր Հայաստանի Հանրապետություն ապրես, քո անունը պիտի լինի վերգոն, բայց եթե քո անունը վերգո չեղավ, դա կա իրավական համակարգ, դա իմ մեջ չեն ընդունի, դու պիտի լես վերգո, վերգո այդ տաքսու վարորդների վերգո, բայց ես մի բան եմ հասկանում, ախր ես այսօրվա հայի մասին խոսելով ես պիտի նաև ձեզ ասեմ, որ Սփյուռքում կան հենց այսօրվա հայեր, կան չէ, բայց որ մտածում ես, եթե ստեղ են տես վախկոտ բան, պետական 70,000 դրամ են ստանում, վախում են, ես են անում, վերգո են դառնում, բայց դրանք ինչ են տես ապուշ, ինչի են տես հիմա, ինչի օրակ, ասեք, եթե կլեզի տարսիս եմ, եթե կլեզի Սփյուռքին մեջ, մենք ձեզի բայվոքոքոք, մենք հին ազգ ենք, մենք ստեղծագործ ազգ ենք, մենք քաջ ազգ ենք, ես սա ասում դրա համար, որ իրեն չտպեն, փոքր ազգ ենք, հայերը 10 միլիոն են տղաջան աշխարհում, 10 միլիոն, նորվեգները իրանց Նորվեգիայով 4.5 միլիոն են, դանիացիները 5, ֆինները 4, վրացիները 4, եզդիները 1.5, բայց մի հատ եզդի մարդ քեզ ասելով որ ինքը փոքր ազգ է, ինչո՞ւ ես դու փոքր, տարիքով, հասակով, քանակով, չափով, ինչո՞ւ, տարիքով մենք զարամյալ ենք, բայց մարդկանով փոքր ենք, որովհետև դարերի ընթացքում մտել ենք, իսկ քանակով քիչ ենք, որովհետև մեզ հայ են ասում։ Եա, հիմա որ ասենք իսպանացիներին ասեն հայ, ի՞նչ կլինի։ Կմաղվեն ուժը քեթան։ Ո՞ր չինացիներին ասեն հայ։ Միանգամից Պեկինը կհամարեն դժգուն եւ դժբախտ քաղաք ու կհանձնեն Կիմ Չեն Ինին կամ Պուտինին։ Երկուսն էլ նախ վեգալող են։ Ներկայացնում եմ, թե ոնց են սրանք երեխային փչացնում ծնվելուց 5 րոպե հետո։ Նա ծնվի, երեխային են մոտենում հերը կամ մերը, կամ քանի որ ասված է մարդ եւ կին մեկ մարմին, մոտենում է հերը մեր։ Կամ մերը, հերը կամ տիրում էր, այսօր տիրում էր համենայն։ Ու ասում են, դու հայու տեսակ ես, դու հայ ես, դու արարիչ ես, դու ստեղծագործ ես, դու շիչ ձեռքեր ունես, տոտին գմփո, ես արարիչ եմ, ես սինի ձեռքեր ունեմ, ես տաղանդավոր եմ, որ ճոգում ես ինչ կայֆ է, այդ նշանակում է, որ ես բավսե բանկարապ չանեմ արա։ Այո, ինչ սովորես, ինչի աշխատես, դու հայ ես, դու քրիստոնեությունից 30,000 տարի առաջ հասկանալով, որ քրիստոնեություն պիտի դու խաչքարեր էիր սաթում, այն էլ այն պահին, երբ մյուս ազգերը ծառերի վրա թռվռում էին, թպրտում էին, հասկանում ես դու ով ես։ Ջան, ենք խաչքարեր էինք սարքել, այ աննասուն ուրիշ ազգեր, երբ որ մենք խաչքարեր էինք սարքում, դուք մոբիկ էիք մանգալի, իսկ երբ որ մենք մշակույթ ունենք, այ ուրոտներ, ուրիշ ազգեր, դուք Вообще դրանակ չկա։ Դու քիչ ես, բայց քեզ հայ են ասում։ Դու քեզ ոչ մեկից չես գերադասում։ Ես քիչ եմ, բայց ինձ հայ են ասում։ Ու ես ինձ ոչ մեկից չեմ գերադասում, այլ աննասում ուրիշ ազգեր։ Ճոգում ես սաճկոր են, հաճքար, շարազնավոր։ Շարազնավոր։ Արտրունով անիզի, արտրունով։ Հայաստանի Հանրապետությունում ապրում է մոտավորապես 500,000 մարդ, որի համար այս հողը, որի վրա ինքը կանգնած է, իր տունը, իր երեխաները, այդ ամեն ինչ որ կա այդ տարբեր հողը, դա իրենը չի, ասում են դա իրենը չի, ինքը դարերով չի ունեցել, չի տեսել, չի կա այդ իր բանի մեջ, գենետիկայով, ուղեղում, արյա մեջ չկա, որ ինքը ունի հայրենիք, տանը ինքը ունի մի հատ ունիտազ, որ իրենն է, եթե այդ ունիտազին դու մոտենաս, ինքը կպայքարի, եթե իրա ձեթը պրծավ, ինքը կկատաղի, եթե իրան ասեն 150 դրամ, կանգնացնում են 50 դրամ, ինքը կկատաղի, որովհետև այդ ամեն ինչ իրենն է, բայց այդ հողը, որի վրա ինքը կանգնած է, դա իրենը չի, իր գլուխը երբեք չի մտնի, որ դա իրեն առաջին հերթին հետ է պետ, դա չի հասկանում, ու իրեն մեղադրել պետք, իրա չի հասկանալու, չի հասկանում անգամ, երբ որ կոտորվում, վերջանում, էլի չի հասկանում, Անդրանիկ, դու հո գիտես, որ այդպես է, ու դու գիտես, որ բան չի փոխվել մինչև հիմա, որոշել եմ մեռնել, ու դու այդ հարցում պետք է ինձ օգնես, դու գիտես, որ
դագաղը 3 անգամ ֆրցնողներին չքան փող է տա նրա 30000 դրամ դու էլ հիմա քանի չես մեռը կտա գրիբեի այդ գրեն կտա քիչ թե մի անգամ ֆրցնեն քեզ հայուր մի անգամ ֆրցնեն իրեն կմեռնեն քի դու չես մեռնի խեն 3 անգամ ֆրցնեն դա որ գլուխը ֆրա տան ճամփե մռնա որ ոչ մեկին հետևից չտանեն այն աշխատ հա իմ գլուխը եթե հանգած չֆրաս ես ցախ շենքին նախ տանող եմ Ես լուրջ չունեմ, բայց ես սենց որ գիտեմ որ պետք է մեռնես, ես քեզ կարամ 1000 դրամ տամ։ Յա։ Հետ մեռնող մարդուն 1000 դրամ, հա։ Դու հայի կյանքը գնատում ես 1000 դրամ, որը դու թուրք։ Արայ հարազատիկ, ես ճոկել եի որ դու շատ կեղտոտ մարդ ես, հա, որը դու թուրք ես։ Գիտես, դու քեզ շորտից բարձր ես դասում։ Ես թանկ-թանկ գինիներ ես խմում, փստղ ես ուտում, իսկ աղքատ ժողովուրդը քո համար աշխատում է։ Հա, մենք աղքատ ենք, դուստ այդ 1000 դրամը։ Մենք աղքատ ենք, բայց հպրատ ենք, մենք արժանապատվություն ունենք, ու մենք մեր պատվի ու արժանապատվության համար մինչև վերջ գնացող ենք, լսում ես, սա մեր երկիրն է, ոչ թե քո։ Ոչինչ, թող մեր ականները թափածեն, թող մեր կանաց ծորուվից ծուրա, բայց մենք հպրատ ենք արա, լսում ես, սա մեր երկիրն է, իսկ դու ժողովրդի թշնամին ես արա, դու ժողովրդի թշնամին ես արա, դու ժողովրդի թշնամին ես արա,